Plus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Ձեր բավականին ծավալուն ելույթից ես մի բան հասկացա, եւ նաեւ ազգային ժողովում կառավարության հետ հարց ու պատասխանին հաջորդած կառավարության նիստում թեման քննարկելու ժամանակ հետեւյալ եզրահանգումն ենք անում, որ հանցագործությունն է աճել, որովհետեւ օրենսդրությունն է փոխվել, նոր քրդատուն ենք։ Եվ նաեւ ճանապարհային տրանսպորտային օրինակ պատահարներն են աճել, որովհետև լավ ճանապարհներ ունենք։ Թմրանյութերի ապօրինի շրջանառությունը աճել է, որովհետև մեր պարեկները շատ են ապօրինի շրջանառության մեջ գտնվող թմրանյութեր հայտնաբերում։ Հիմա խոսքս հարցս բնականաբար վերաբերվելու է վերջին դրվագին, որովհետև դուք էլ ձեր զեկույցում արդեն մատնացած արեցիք, որ առանձնապես ծանր հանցագործությունների աճուն ենք, սպանության դեպքերն են աճել, առաջին կիսամյակում համեմատած նախորդ տարվա առաջին կիսամյակի հետ կողոպուտի, ավազակության, խարդախության դեպքերն են աճել, այսինքն որքան էլ փորձենք ցույց տալ, հիմնավորել, որ հանցավորության պատկերը որոշակի այսպես մեղմա, թվերը որոշակի թվերի նվազում ունենք, այդուհանդերձ պատկերը այդպիսին չի։ Հիմա թմրանյութերի ապօրինի շրջանառության հետ կապված։ Մենք 2-3 տարի է լսում ենք, որ Telegram ալիքներով եւ նաեւ փոխանցման մեխանիզմներով եւ նաեւ թմրանյութը տեղադրողի եւ դա վերցնողի միջև ֆիզիկական կապի բացակայության պատճառով եւ այլն, այդ հանցավորության սխեմաները դժվար է բացահայտել։ Բայց այս 2-3 տարիների ընթացքում մենք չենք տեսնում արմատական ռադիկալ փոփոխություններ եւ քայլեր եւ ռազմավարություն եւ քաղաքականություն այդ ամեն ինչի դեմ պայքարելու համար։ Մենք ունենք թղթի վրա ռազմավարություն, իդեպ խնդրում եմ ասել նաեւ այդ ռազմավարությունը արդեն հաստատած է շրջանառության մեջ հատված թե դրված չի, բայց մենք չունենք, նորից եմ ասում, արմատական քայլեր ու փոփոխություններ։ Ինչու է այս պատկերը, ինչ եք պատրաստվում անել, շատ հստակ խնդրում եմ ընդգծեք, որովհետև այդ հիմնավորումները կարող ենք այո բերել, որ չենք կարողանում բացահայտել այդ Telegram ալիքի տերերին, չգիտեմ, թմրանյութը տեղադրողներին, վերցնողներին եւ այլն եւ այլն։ Ինչու է պատկերը այսպիսին, սրանից բխող մի հարց։ Ուրբաթ օրը պետաիրավական հանձնաժողովում քննարկվելու է իմ կողմից ներկայացրած օրենսդրական նախաձեռնությունը, որով առաջարկում է իրավապահ-ուժային բլոկի ներկայացուցիչներին, ծառայողներին, ոստիկաններին, դատախազներին, քննիչներին, որ վերջիններս տարեկան 2 անգամ պատահականության սկզբունքով թմրանյութի թեստ հանձնեն, եւ կառավարությունը բացասական պատասխանա տվել օրենսդրական այդ նախաձեռնությանը։ Ես հատկապես ոստիկանության մասով եմ ուզում իմանալ, ինչպիսին է եղել ձեր դիրքորոշումը դրա հետ կապված, ինչու շատ պարզ պատկերավոր մի օրինակ եմ ուզում բերել, ինչու Պարեկը, որը կանգնեցնում է մեր քաղաքացուն, տեսնելու համար թե արդյոք ալկոհոլ օգտագործել է թե չօգտագործել, տարեկան լավ 2 անգամ չէ, բայց գոնե 1 անգամ չպետք է հանձնի թմրանյութի թեստ, կամ այն ոստիկաններ ավարտում եմ, կամ այն ոստիկանները, որոնք օրինակ ծառայություն են իրականացնում դպրոցների մերձակա տարածքներում, որովհետև կա նաև այդպիսի վիճակագրություն, որ թմրանյութ օգտագործող մարդը հակված է նաև ներգրավել այլ անձանց։ Ոստիկանները այն մարդիկ են, որոնք ամենաշատն են շփվում մեր քաղաքացիների հետ, ինչի իրանք չպետք է հանձնեն այդ թեստերը, եւ շատ կարճ բանկոջան ներողություն եմ խնդրում։ Դուք ասացիք, որ մենք մեղրի անցակետում խնդիրներ ունենք, որովհետև ոստիկանության վերահսկողությունը սահմանափակ է այնտեղ։ Հունվարից հայ-իրանական սահմանին որոշակի վերահսկողության փոփոխություն է տեղի ունենալու։ Ես կարող եմ ենթադրել, որ դրանից հետո ոստիկանության լիզորությունները այդտեղ ավելանալու են եւ դրանով կարող արդեն իսկ խոստումն էլ տալ, որ այդտեղ մեր խնդիրները պակասելու են։ Շնորհակալ եմ։ Ես կներեք, պարոն Ղազարյան, դուքին խմել, դուք ուշադիր, եթե հետևել եք, տեսել եք, որ ազգային ավտոմատական ծառայությունը վերջին 1 ամսվա ընթացքում տվյալ հատվածում կատարել է մեծ բացահայտումներ, մեծ ծավալի թմրանյութերի, եւ հիմա հունվարից, երբ ծառայության անցակետը կանցնի ազգային ավտոմատական ծառայության տնօրինության տակ, բնականաբար մեր հնարավորությունները բացահայտման կավելանան, թե ոստիկանության, թե ազգային ավտոմատական ծառայության կողմից։